փախելա, փախելա ինչպես փախնում է միշտ, փախելա ինչպես փախնում են բոլոր քսիկ դավաճանները. Մարդ վախենում է հայերից, մարդ վախենում է թուրքերից, մարդ որ վախենում է ադրբեջանցիներից, մարդ որ վախենում է սեփական կնոջից, այդ մարդը մեզ կարող է կավարի։ Ոչ, ոչ, Հայաստանը Նիկոլի պատճառով այլևս գոյություն չունի աշխարհի քարտեզի վրա որպես գործոն։ Սրտի ցավով դες ասեմ, որ մենք վերածվել ենք խղճահարության, լավագույն դեպքում խղճահարության իրաք ժողովրդի։ Մեզ բոլորը խղճում են, բայց ոչ ոք չի հարգում, չի հարգում, որովհետև մեզ ներկայացնում է մի մարդ, ում համաշխարային համբավը դավաճանության, ապիկարության համբավը այլևս իրականություն է։ Ու այնքան ժամանակ, որքան հայ ժողովուրդը հանդուրժելու է Նիկոլին որպես վարչապետ, այդքան ժամանակ մեր վրա բոլորը ոչ են սրբելու, այնքան ժամանակ, որքան Նիկոլ Փաշինյանը բանակցելու է Հայաստանի ու Արցախի համար, այնքան ժամանակ մեր երեխաներին սպանելու են, մեր հողերը վերցնելու են, մեր գերեզմանները փորելու են, մեր պապերի տնկած ծառերը կտրելու են, մեր օջախները պղծելու են։ Նիկոլը իրավունք չունի ներկայացնելու մեզ, Նիկոլը ոչ մեկ է, Նիկոլը ոչ մի բան է, Նիկոլը ոչ հնչություն է, ոչ հնչություն, ով շուտով հազար մանաթով մկան ծակաման գալու աշխարհի որևէ տեղ պահկվելու համար, ասրել է կենգուրուների պայուսակների մեջ, կետերի հողասների մեջ, պինգվինների թևիկների տակ, ամեն տեղ փոխնելու է, թաքնելու է և որոշելու է թրկվել։ Բայց նրան այս ժողովրդի արցասումից թրկություն չկա, նրան ժողովրդի դատից թրկություն չկա, նրան օրենքի խստությունից թրկություն չկա, նրան Աստծո առջև դատաստանից թրկություն չկա, և մենք այստեղ ենք գուշելու Նիկոլի քաղաքական մահը, Նիկոլը դիակ է, իսկ ես դատական բժիշկ, կթողեք ես կհերձեմ նրան, սկզբից քաղաքական, իսկ հետո մնացածը կերևա։ Սիրելի ժողովուրդ, այսօրվա մեր պահանջները, ինչպես տղերքը ասեցին, քաղաքական չէին, այսօրվա մեր պահանջները ազգային ժողովում ազգային էին, հայկական էին, ու այս սրիկաների համախումբը մերժեց հայերին, մերժեց հայկականությունը, մերժեց, բայց երկար գոյատևել չի կարող, այս ցասումը ոչ մի տեղ չի անհետանալու, այս ցասումը հետապնդելու է Նիկոլներին, Սուրեն Պապիկյաններին, Ալեն Սիմոնյաններին, բոլորին հետապնդելու է, դուք ոչ մի տեղ փրկություն չունեք, օր առաջ գալու եք այստեղ ու պատասխան տաք ձեր սրիկայությունների համար, ձեր դավաճանության համար, Հայաստան լինելու է, Արցախ լինելու է, դուք չեք լինելու։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ